Պարզություն։ Պատասխանատվություն։ Լայնախոհ։ Համար։ Լավագույն մանկավարժ։ Կառուցող է։ Դպրոցի գնեմ 1967-ին, 4-րդ դասարան։ Դպրոցի, այսպես ասած, առաջին առաջնեկն էինք, ուղղակի 4-րդ դասարանով։ Առաջնտպավորությունը շատ նոր միջավայր, նոր դասընկերներ, նոր ուսուցիչներ, նոր տնորեն, հետո շատ կար ժամանակահատվածում հարմարվեցինք, որ ասում եմ, իմ դպրոց շատ-շատերին թվում է, որպես տնորենի կարգավիճակով եմ ասում, բայց սա իրոք իմ դպրոցն է, որտեղ ես դպրոցի աշակերտ եմ եղել, հենց առաջին բացման, իսկ առաջին օրվանից։ Հետո ես դպրոցում ուսուցիչ, հետո ես դպրոցում տնորեն։ Մեր ժամանակներում ուսուցիչ հասկացությունը լրիվ այլ պատկերացումների, լրիվ այլ ձևակերպումների, այն ձևի համար մեկ-մեկ ասում ենք, չէ, ուսուցիչը երկրորդ ծնող ասած հասկացությունը, հավատացնում եմ ձեզ, որ համարյա թե կատարում էին այդ ծնողի պարտականությունները, ուշադրությունը, հետևողականությունը, ջերմությունը, որը ցավոք սրտի այսօր մի քիչ լրիվ այլ երանգներ և այլ դրսևորումներ ա ստացել։ 112-ում ինձ դասավանդել են ուսուցիչներ, որոնք հետագայում եղել են խմբագիրներ, ինստիտուտի ղեկավարներ, իսկ սկզբանե ասեմ նրանք ցմա իմ ուսուցիչներն են, անկախ իմ գրաված դիրքից, պաշտոնից, դպրոց, տնորեն և այլ և այլն, որոնցից ես շատ-շատ բան եմ սովորել և միստում ալել շատ սովորելու բան։ Իմ հրամանը եղել էր նոյեմբերի 26-ին, ինձ ներկայացրեցին դեկտեմբերի 1-ին։ Դպրոցում երկու հոգի գիտեր, որ ինձ նշանակել են 112 դպրոցի տնորեն, ոչ մեկը չգիտեին։ Նույնիսկ իմ տղայի հետ կապված ծնող էին կանչել։ Տղաս թե պապ ծնող են կանչել, ասի բալ ես էս երկորը գգամ։ Թաղամասի բնակիչ, թաղամասի ազգաբնակության մոտ 80%-ին ճանաչում եմ ծնողներին, երիտասարդ, մեծ, մի մասի պապիկներին գիտեմ, շատ հեշտ է աշխատել մի թաղամասում, որը քեզ հոգեհարազատ է և միաժամանակ ճանաչում ես, և կրնակի անգամ դժվար է նույն թաղամասում աշխատելը։ Մի փոքր պատասխանատվություն, մի փոքր մոտեցում, իմանալ և համոզված լինել, իմանում ես, այ էս տղային, էս աղջիկան, դիտողություն անելու դեպքում, ով գգա հետևից։ Իմանալով ծնողներին, կամ չի գա, կամ էլ որ գա, կասի լավ արել, ինձ ճանաչելով հանդերձ։ Եվ հակառակը կա, բայց չի համաչում իմանալով հանդերձ, որ մեր երեխեն է, մեր տան երեխեն է, իրան թույլատվել նման բան։ Այս հակասությունը միշտ այս թաղամասում եղել է։ Երբ որ մենք սովորում էինք դպրոցում ու շատ փոքր էինք, երևի մի 10-11 տարեկան, մեր դպրոցում պարտադրված էր, որ բոլոր աղջիկները պետք է կրեն կիսաշրջազգեստ, սպիտակ համազգեստով ու բանտիկներ պետք է կապեն, փոքր դասարանի աղջիկները։ Ու մենք այդ ժամանակ չէինք հասկանում, մեզ թվում էր այդ ուղղակի պարտադրանք է, բայց այդ հավասարության նշանն էր, որ բոլորիս մեջ պետք է լիներ ու բոլորիս պարտավոր էինք լինել աշակերտ։ Ու ընկեր Քարոմյանը շրջում էր դասարաններով ու ստուգում էր բոլոր աղջիկների բանտիկները, որպեսզի ոչ մեկ չտարբերվի ու այդ մեծ սպիտակ բանտիկներն ունենա։ Երբ որ արդեն մեծացել էինք, մեզ թվում էր, որ մենք արդեն բավական մեծ ենք 7-8-րդ դասարանում բանտիկներ կապելու համար, ընկեր Քարոմյանի ձայնը հենց որ միջանցքներում լսվում էր, հանում էինք անձեռոցիկները, դնում ռեզինի տակ, ստացում էր, որ մենք բանտիկներ ենք դրել, ինքը գալիս էր մի հատ բոլորը շրջում եք, տեսնում ով բանտիկ չի կապել, ու տեսնում որ ասած անձեռոցիկներ է մազերի մեջ, իհարկե ինքը այդ պահին չէր ասում, որ ինքը նկատել է, որտեղ սովորական հասուն մարդու համար նկատելի է, որ այդ բանտիկները, բայց վստահ եմ, որ ինքը այդ պահին հասկանում էր, որ այդ նույն պարտաճանաչությունը մեզ փոխանցվելով մենք պատասխանատու ենք, որ ստանձնել ենք այդ պարտավորությունն ու անում ենք։ Խստություն տեսել եմ ընդհանրության մեջ ու դա իրականում պետք էլ է, որովհետև այսօր հատկապես դպրոց չես կարող պահել առանց խստության վերջին տասնամյակների ընթացքում։ Իսկ այդ խստությունը, երբ որ զուգահեռվում կամ համեմվում է հենց հոգատարությամբ, ինքը շատ ավելի լավ արդյունքի է բերում, քան զուտ մենակ խստությունը կամ զուտ մենակ հոգատարությունը։ Մանավանդ այսօր պատերազմից հետո, երբ մեր երկրում ամեն ինչ պիտի տանի դեպի գիտության զարգացման, որ կարողանանք ոտքի կանգնենք, ինչ-որ մի բանի հասնենք,
առանց լավ կրթության մենք դա չենք կարող անել։ Բայց նաև առանց մարդկային որակների էլ դրան չենք կարող հասնել։ Ուստի ես գտնում եմ, որ ցանկացած լավ ուսուցիչ, ցանկացած լավ տնորեն իր աշակերտին պիտի փոխանցի մարդկային գեղեցիկ հատկանիշներով համեմված որակյալ կրթություն։ Աշակերտները ավելի շատ սիրում են ուսուցչին, հետո նորարարական։ Եթե սիրում ես ուսուցչին, առարկան հաստատ սովորում ես եւ շատ ավելի ուշադիր ես դնում, շատ ավելի հետևողական ես դնում այդ առարկայի նկատմամբ։ Մենք ունեինք հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ Սարուխմյան Սոնա, երջանկայի շատակ, փայլուն գրականության մասնագետ։ Անհնար էր իրանից չսովորելը։ Իրա կաբինետ մտնում ենք առանց դաս գիրք բացելու, իրա ցուցադրական ամեն ինչը բավարար էր աչքի տակով անցկացնել, այդ մասշտաբի կաբինետներ ունեինք, որ դու կարող ես պատերին նայելով իր դասապրոցես անցկացնել։ Պարոն Քարմենը աշակերտների հետ շախմատ էր խաղում, այո, աշակերտների, ընկերն Ալբանդյանի հետ։ Ասեմ, իմ կյանքում պարոն Քարամյանի դերը շատ մեծ ա եղել, միշտ։ Ամբողջ մանկության ժամանակ, պատանեկության ու դեռ մինչև հիմա էլ ես շատ բաներ կան, որ իր սովորածրածով առաջնորդվում եմ, հատկապես ասում եմ, ամենակարևորը արվեստի նկատմամբ սերը։ Մեր ամբողջ դպրոցական տարիները միջոցառումների մեջ են անցել, իսկ ընկեր Քարամյանը ինքն էլ միջոցառումներ շատ է սիրում։ Սայաթնովայի վերաբերյալ միջոցառում էինք կազմակերպել ամբողջ դպրոցով, բոլոր դպրոցի աշակերտները մասնակցում էին։ Մի օր եկավ նստեց, ասենց լսեց, դուրը չի գալիս էլի, հետո ասենց բավականին ջղայնացած ասեց. Ուրեմն կգնաք, իրար կսիրահարվեք, որ նորմալ արտասան եք։ Ու հետաքրքիրն էնա, որ հենց տենց էլ եղավ, սիրահարվեցին իրար, աղջիկն ու տղան։ Նաև Թումանյանին եմ պարոն Քարամյանի միջոցով բացահայտել, ինքը շատ-շատ է սիրում Թումանյանին։ Ձմռան մի գիշեր կար մի հարսանի։ Հարցվում էր Ազուս Բամբոխը գյուղի։ Գյուղին էր իջել հովիվ պատանիկ աղջիկ տեսնելու Պարի ու Կոխի։ Ու Պարից հետո լեներապարակ բացարի մեջտեղ արձակ լեռնական, զուռնաչին փչեց Կոխի եղանակ, ահել ու ջահել իրարով անցան։ Հարային տալի քաշի ակաշի ու դուրս քաշերին զորով երկուսին, մինը մեր Սարոն, մյուս Նանուշի Անդրանի կեղպայր գարնարած Մոսին։ Գալիս էին առավոտյան, մենք երկու շաբթի օրերը միշտ կանգնում ենք միջանցքում, երգում էինք օրներգը, պարտադիր աղոթում էինք ու նոր բարձրանում էինք դասի, որպեսզի շաբաթվա լավ սկիզբ լինի։ Երբ որ ինքը միջանցքում կանգնած էր լինում երևի 8:15-ից, 8:30-ից սկսվում էր դասը, երբ որ նկատում էր, որ ինչ-որ տղաներ իրար համբուրելով են բարևում, անմիջապես շատ խիստ ջղայնանում էր, որովհետև ասում էր, որ տղամարդը չպետք է տղամարդուն համբուրի, ասում էր, կարող են գնացեք աղջիկներին համբուրեք առաջին հերթին։ Ինձ որ ասեմ, իմ աշակերտներին սիրում են ավարտելուց հետո։ Շատ են սիրում։ Այն ավարտելու ընթացքում մի փոքր իրանց նկատմամբ ես ոչ թե խիստ եմ կամ դաժան եմ, չէ։ Ես իրենց ուզում եմ իրենք լինեն այնպիսին, ինչպիսին ես կուզենայի տեսնել իմ բալիկներին, իմ անձնական երեխաներին, կայացած, հասուն, արդեն կյանք մտնելուն պատրաստ տարբերակով։ Բավականին աշխատանքներ կատարեց դպրոցը վերականգնելու, կառուցելու, ցանկապատից սկսած, որտեղ ավերակ էր, փոսեր էին այստեղ, ծառեր տնկեց, վերանորոգման աշխատանքներ կատարվեցին այդ տարիների ընթացքում։ Շահումյանի առաջին աջանի դադարանը մեզ ստուգանեց այն բանի համար, որ մենք ինքնագլուխ փոսը լցրել ենք, այստեղ մոտ 870 ավտո հողուքար ա եղել, բերել լցրել ենք տարբեր շինախ տարբերակով, այնուհետև մոտ մի 20 ոչ ավել, ոչ պակաս մեքենայի հետ երկաթային մասն ա եղել, էլի որպես լցվի այս փոսը ամբողջությամբ, լցնելուց հետո
մեր առանձին բարերարների, առանձին այն դպրոցի նկատմամբ վերաբերմունք դրսևորող մարդկանց միջոցով բերեցինք եւ ունեցանք մի հատ շատ հրաշք տարածք մեր դպրոցի համար։ Մրգատու ծառներ են, երևնիներ, մոտ 500 վարդ, աղբանոցը վերածվեց այգու, շատ ծերունայգի ունենք, մեր այգին հրաշքն է, մեր դպրոցի հարստությունն է, մեր դպրոցի, այսպես ասած, դեմքը, որպես այդպիսի, որպես ուղղակի ուսումնական պրոցեսից դուրս տարբերակը։ Այստեղ պիտի ասեմ, որ ես կյանքում, եթե թույլ տվությամբ գողություն եմ արել, Սևասյան Մալացյան համայնքում այսպիսի բան կար, քանդակներ կային, հարավարևմտյան թաղամասում, այս Բանգլադեշ ասած հասկացության մեջ, մեր թաղապետը, որը նաև մեր դասընկերն էր, ասեցի, մեկ երկուսը տվեք, մեզ տանենք դպրոցում դնենք, ասեց, չգիտես, հետի պետի համայնքի ինչ-ինչ տարածքներում տեղավորվի, ասի, դե լավ, գնացի մի մեքենա վերցրեցի, նաև ոստիկան ծնող ունեինք, ասի, համազգեստով գաս, հետ գործ ունեմ, հա, ասեց, կգամ անպայման, եկամ ընդեղ կանգնեցեցի, բարձեցինք, բերեցինք, տեղադրեցինք, գողություն եմ արել, և չեմ զղջում դրա համար, և այսպիսի մի քանի ադեր քանդակներ հետո բերեցինք, փոքրիկ։ Առաջինը ինքը մարդ է եղել, այն առումով, որ միշտ ձեռք է մեկնել հիվանդին, դժվարացողին, նեղություն ունեցողին, ես ծանր վիրահատություններ եմ տարել, իմ կողքին է կանգնած եղել, մինչև գիշերվա ժամի մեկը։ Ունեինք մի շատ լավ պահակ, շատ խիստ պահակ էր, բայց անձնական առումով երևի այդքան երջանիկ կին չէր, ուրեմն, որ ինքը հիվանդացավ, պարոն Քարամյանն էր իրան, տերու տնորինություն անողը, որ ինքը մահացավ, պարոն Քարամյանը բերել է իրան փառավորապես մեր դպրոց, դպրոցից է թաղումը կազմակերպել, հոգեհանգստի հացը ինքն է կազմակերպել, ամբողջ կոլեկտիվի մոտ ինչպես է մեծարել, որ կողքից նայող է կարող է և շատերը զարմանային, որ դա ընդամենը դպրոցի պահակ էր։ Ինքը երբևիցե հաշվի չի առնում, թե տվյալ անձը ուսուցիչ է, թե տնտեսական աշխատող, այսինքն բոլորին մեկ աչքով նայելով, նույն ձևի նայելով, ինք իրեն մասնակցությունը, իրեն կոլեկտիվին մասնակցությունը պարտադիր է համարում, դա գնահատելի է, շատ է գնահատելի։ Ինձ համար դպրոցը կոնկրետ իմ անձնական կարծիքն է, օջախ, տուն, օջախ, որտեղ իր բոլոր ավանդույթները ու սովորությունները են, տիպիկ օջախ բառից բունի իմաստով, ուղղակի այդ օջախին ավելացրել են կրթ բառը, դառնա կրթ օջախ։ Ինձ համար դպրոցի յուրաքանչյուր անդամ այդ օջախի անդամ է, օջախ, որտեղ որ դու ունես առաքելություն, վերցնում ենք հենց նույն տունը, օջախը, ցանկացած տուն, որ մտնում ես, եթե տանը տղամարդ իր տեղում է, կինն իր տեղում է, տան մեծահասակ կա իր տեղում է, երեխաներ իրենց տեղում են, հրաշալի մթնոլորտ է։ Ինձ համար դպրոց եղել է հենց այդ նույն օջախ ասած հասկացությունը, աշխատել եմ հնարավորության սահմաններում, բոլորի գործառույթները լինեն մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսին օգնող, մեկը մյուսով ուրախացող, մեկը մյուսի այսպես անհաջողություններ ինչ-որ ձև փարատելու տարբերակով։ Իմը քոն ասած հասկացություն չկա, մերն է, ձեր թերությունը իմ թերությունն է, իմ թերությունը ձեր թերությունն է, վերջնաշվով թերություն չեն ասում, դպրոցի աշխարհագրության, պատմության, մաթեմատիկայի օտարալեզի ուսուցչին ասում են, այսինչ դպրոցը, այսինչ դպրոցի ուսուցիչը, էլ ուրիշ բան չեն էլ ասում, այսինքն դպրոցով են իրենք, ու եթե դպրոցով է, ուրեմն ամբողջականության մեջ է դա։ Ու
ինքը իրոք իմ մանկության բարի հսկաներ ու տարիները ցույց տվեցին, որ ոչ միայն մանկության, այլ նաև պատանեկության ու երիտասարդության համար այդ բարի հսկան պետք է շատ կարևոր նշանակություն ունենա։ Հիմա սրտիկների ժամն է։ Ես ձեզ շատ եմ սիրում, պարոն Քարամյան, ու բոլորը, վստահ եմ, որ բոլոր աշակերտները շատ են սիրում։ Երկե շնորհակալ եմ նաև իմ Աստծուն, որում ես ամբողջ կյանքում, եթե մի տեր եմ ունեցել, մեկին իմ ողջ էությամբ ու բովանդակությամբ իմ ամեն ինչով վստահել եմ, այդ իմ Աստվածն է։